Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ինչպես գիտեք, սույն թվականի սեպտեմբերի 25-ին մեր երկրի 18 համայնքներում տեղի կունենան տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Խոշորանում է նաև մեր Սիսիան համայնքը, վերադառնալով նախկին Սիսիանի շրջանին, որի մեջ կներառվեն Սիսիան եւ Դաստակերտ քաղաքները հարակից 34 բնակավայրերով։ Սիսիան համայնքում ընտրություններին մասնակցելու հայտ են ներկայացրել 7 քաղաքական ուժեր, այդ թվում նաև մեր հանուն հանրապետության թիմը, որի համամասնական ցուցակը գլխավորում եմ ես։ Մնացած 6 գործընկերներից Ավակյան Աշոտին, Ազոյան Մհերին, Հարությունյան Մարտինին, Արաքելյան Հայկին, Զաքարյան Արային եւ Հակոբյանյան Արմենին հրավիրում եմ հերոստա բանավեճի եւ դիմում հանրային հերոստա ընկերությանը բանավեճ կազմակերպելու խնդրանքով։